Ambastanyal Andranik Makovensyan-ը նույն մեղադրանքով 2003-ին էլ է դատապարտվել, բայց 1 տարվա ազատազրկման։ Ուսումնասիրելով հետաքննության ընթացքում հավաքված նյութերը դատարան ապացուցեց, որ Ամբաստանյանը խախտել է քաղաքացիներ Արտակ Արթենյանի և Պարքև Ադոյանի իրավունքներն ու ազատությունները կախված դավանանքից, ինչը վնաս է պատճառել նրանց օրինական շահերին։ Միաժամանակ դատարանը որպես պատիժ մեղմացնող հանգամանք դիտեց Ամբաստանյալի անչափահաս երեխա ունենալու փաստը, ինչը բնութագրվեց դրական։ Պատասխանատվությունը և պատիժը ծանրացնող հանգամանքներ չեն արձանագրվել։ Դահլիճից Անդրանիկ Մակվենցյանը դատապարտվեց 6 ամսվա ազատազրկման։ Դատարանը ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 357, 360, 365, 369, 372 հոդվածներով վճռեց Ամբաստանյալ Անդրանիկ Սաթուրի Մակվենցյանին մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 143 հոդվածի առաջին մասով և դատապարտել ազատազրկման 6 ամիս ժամկետով։ Ամբաստանյալ Մակվենցյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցը ստորագրություն չհեռանալու մասին փոխել և նրան կալանքի վերցնել դատական ուղի դահլիճից։ Ամբաստանյալ Մակվենցյանը պատիժը պետք է կրի Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարության համապատասխան քրեակարտողական հիմնարկում։ Պատժի կրման սկիզբը հաշվել 2011 թվականի նոյեմբերի 28-ից։ Դատավճիռը կարող է գողքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան հրապարակման պահից 1 ամսվա ժամկետում։ Տեր Եսա Քահանա Արթենյանը գոհ է դատարանի որոշումից, սակայն Քահանայի դատապաշտպան Վարդուհի Էլբակյանը կարծում է, որ իրենք կբողոքարկեն դատավճիռը։ Ինչ վերաբերում է պատժին, չգիտեմ որքանով մենք այս պարագային կարողանան կարծանագրել պատիժը, բավարար էր կամ անբավարար, բայց ամեն դեպքում սա դատարանի որոշելիքն է, և ես բնականաբար պիտի ցանկանամ, որ նման իրողություններ մեր հասարակական վայրերում և առհասարակ մեր կյանքում շատ ավելի քիչ լինեն։ Ինձ որպես մասնագետի չի գոհացնում այն հանգամանքը, որ դատարանը վերավորակեց արարքը և մեղավոր ճանաչեց Ամբաստանյալին միայն 1 հոդվածով, այնինչ առաջադրված էր 4 հոդվածներով։ Ինչ վերաբերում է պատժի հետ կապված, ապա չեմ կարող ասել դա մեղմ պատիժ էր, ոչ էլ խիստ էր, համենայնպես օրենքի սանկցիաների համապատասխան էր։ Հայ առաքելական եկեղեցու դահլիճում ներկա հետևորդներից նշեցին, որ հայ երիտասարդի ձերբակալությունն անցանկալի է, սակայն կարծում են, որ նման նախադեպերով հնարավոր է սանձել հոգևորության դուրս եկող Եհովայի վկաների հետևորդներին։ Գեղանուշ Աբրահամյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։